Garni 50 տարվա աղբավայրը 4 շաբաթում մաքրել են։ Կարճամկետից բացի զարմանալի է դրա վերացման մեխանիզմը։ Աղբը ոչ թե այրել կամ հավաքել ուրիշ տեղ են տարել, այլ վերացրել են տեղում, էնզայն կոչվող օրգանական նյութի միջոցով։ Փորձնական ծրագիրն իրականացրել է Հայ-Ամերիկյան Ուվեյսթեք ընկերությունը։ Մենք պատրաստեցինք այս ամբողջ տարածքը, որ աղբի մեջ էր, տարբեր տեղեր բուրգեր պատրաստեցինք։ Բուրգերը պատրաստելուց հետո ферմենտը, որը ջրով բացվեց, այդ ферմենտը սկսեցինք լցնել ջրի մեքենայով բուրգերի վրա տարբեր հատվածներում։ Առաջի օրը ջրելուց հետո, երկրորդ օրը ջրելուց հետո արդեն հոտը կորավ իր, ու բուրգը սկսեց ավտոմատ իջնել։ Այս կադրերում տեսնում եք, թե ինչպիսին էր Գառնիի աղբավայրը ամիսներ առաջ։ Սեպտեմբերի 22-ին արված այս տեսանյութում էլ Մայքլ Ալոյանը ցույց է տալիս, թե ինչպես են էնզայն ферմենտը ջրցան մեքենայով տարածում աղբի բուրգերի վրա։ Գառնիի հսկայական աղբավայրից մնացած փոքրիկ կույտերը Մայքլ Ալոյանի պնդմամբ արդեն շրջակա միջավայրին վնաս չեն տալիս, դեռ ավելին օգտակար են։ Այդ աղբի մեջից վերացելա բոլոր վնասակար հիվանդությունները, բակտերիաները, ստեղ գտնվում է օրգանիկից առաջացած հումուս հող, որը շատ հարուստ պարարտանյութանորից օգտագործելու համար։ Հարևան 5 համայնքից օրական այստեղ 5-ից 6 տոննա աղբ է հասնում։ Բնակիչներն էլ սատկած կենդանիներին էին այստեղ բերում։ Գարշահոտը ամռանը մինչև Գառնի էր հասնում։ Ուվեյսթեքի 10 հոկանոց աշխատակազմը 1 գնդակով 2 նապաստակ է խփել, թե աղբն են վերացրել, թե դրանից 2 տոննա օրգանական պարարտանյութ են ստացել։ Մայքլ Ալոյանը գյուղատնտեսության նախարարությանը պատկանող լաբորատորիայից արդեն դրական պատասխան է ստացել։ Աղբի վերացման արդյունքում ստացված հեղուկը կարող է որպես պարարտանյութ օգտագործվել։ Պատասխանը մենք ստացել ենք ՀՀ գյուղատնտեսության նախարարությունից, ագրոքիմիական ծառայություն, սա հարուստ օրգանիկ պարարտանյութ է, չպարունակելով ոչ մի վտանգավոր բակտերիաներ։ Գառնի համայնքի 2 տարվա ղեկավարը անկեղծանում է, սկզբում չէր հավատում, որ կես դար հավաքված աղբը հնարավոր է հենց տեղում ոչնչացնել։ Շատ մեծ խնդիր էր առաջացնում, այս իր արտադրած այդ թունավոր նյութերը լցվում էին մայր ջրանցքը, բնականաբար խնդիր էր առաջացնում այգիները ողորկելու համար։ Աղբահանությունը հիմա էլ շարունակվում է, մաքրված տարածքից մի քանի մետր հեռու նոր փոս են փորել։ Աղբն այստեղ են լցնում, քանի դեռ վերջնական որոշում չկա ծրագիրը շարունակելու վերաբերյալ։ Մայքլ Ալոյանը ասում է, որ պետք է ճիշտ քաղաքականություն մշակել, աղբավայրերի հարևանությամբ վերամշակման գործարաններ կառուցել։ Տարիներով կուտակված աղբը հողով ծածկելը նույնն է, թե քաղցկեղով հիվանդ մարդու մարմնին ուղակի վիրակապ դնես։ Նման պատկերավոր օրինակ է բերում Միացյալ Նահանգներում մոտ 25 տարի աղբահանման և վերամշակման գործում մասնագիտացած Ուվեյսթեք ընկերության հիմնադիրը։ Եթե այս նորարարական մեթոդին կառավարությունը համաձայնություն տա, վստահեցնում է կվերացնեն Հայաստանի մոտ 2000 աղբավայրերը։ Պնդում է Նուբարաշենի աղբավայրն էլ 6 ամսում հանգստի գոտու կվերացի։ Օրինակ Լոս Անջելոսում Նուբարաշենի աղբանոցի տարամաչափով աղբանոցի վերացումը նստեց մոտ 200 միլիոն դոլարից ավել գումար։ Եթե աշխատենք Նուբարաշենում այդ աղբանոցը վերացնելը, մեր դեպքում դա չի նստի անգամ 10 միլիոն դոլար։ Ուվեյսթեք ընկերությունը այս փորձնական ծրագիրը սեփական միջոցներով է իրականացրել, համագործակցել է թե տարածքային կառավարման նախարարության, թե Կոտայքի մարզպետարանի հետ։ Հիմա անհամբերությամբ սպասում է գործադիրի պատասխանին։